Добрый день. Это вас муж Алисы беспокоит. Բարի օր, Ալիսայի ամուսինն է։ Լիստում գրել եք բազմոց գնելու համար։ Ուզում եք առաքման հարցեր քննարկել։ Կարող ենք պայմանավորվել։ Online հարթակում խարդախությամբ են զբաղվում ոչ հայկական հեռախոսահամարով ռուսերեն խոսող վաճառողներ ու գնորդներ։ Այս դեպքում բազմոց գնելն է ավարտվել խաբեությամբ։ Հարմար ապրանք գտնելուց հետո վեգան կապվել է նման վաճառողների հետ, շփվել WhatsApp հավելվածով, քննարկել վճարման մանրամասները։ Ինձ ասաց, որ կարող եմ վճարումը կատարել հենց Listem, Kaiki, վճարման միջոցով։ Ինքս Listem-ում փնտրեցի, չգտա վճարման հատվածը։ Գրեցի Listem-ի support-ին, այդ հետադարձ կապին, համոզվելու համար, հարցում եմ, ունեք դուք նման բան թե ոչ։ Բայց քան որ պատասխան չեղավ, ես այդ տղամարդուն խնդրեցի, որ ինքը ինձ ուղարկի link-ը։ Ինքն ինձ ուղարկեց Listem-ի շատ լավ ռեպլիկա, այսինքն շատ լավ կրկնօրինակ Kaiki, որ ամեն ինչով շատ նման էր, չէր տարբերվում։ Քանի որ մայրաքաղաքում հիմա շատ են Ռուսաստանի քաղաքացիները, առաջին հայացքից տարօրինակ ոչինչ չկար։ Վաճառողը տեղեկացրել է, որ քաղաքում չէ եւ խոստացել առաքումը ապահովել 1.5 ժամվա ընթացքում։ Վճարումը արագ կազմակերպվեց պաշտոնական կայքի մշակված կրկնօրինակում։ Պետք է լրացնել իմ տվյալները, հասցեմ, որով պետք է առաքվեր բազմոցը, եւ արդյունքում նաեւ քարտային տվյալներս, եւ ամենասարսափելին այն է, որ ես ինքս իմ ձեռքով հավաքեցի ամբողջ տվյալները, այդ թվում անվտանգության կոդը, որին հաղորդագրություն եկավ։ Զանից քաշեց շատ ավելի շատ գումար, քան նախատեսվում էր։ Ես անմիջապես հասկացա, նույն վարկյանին հասկացա, որ ինձ խաբեցին հենց նոր, գրեցի իրեն, որ ինչ է տեղի ունենում, ինքն ասաց, շատ զարմանալի է, որ ձեզնից մեծ գումար են քաշել, հիմա ես գրեմ, փորձեմ պարզել, ու միանգամից քաշեցին էլ ավելի շատ գումար, ես փորձում էի կապվել իմ բանկի հետ, բանկից չէին պատասխանում։ Մինչև կհասցներ արգելափակել քարտը, ամբողջ գումարն անհետացավ։ Նման դեպքերը պարզվում է շատ են ու տարբեր հարթակներում։ Տեղեկատվական անվտանգության մասնագետն ասում է, խարդախության համաճարակը ձեռագիրը նույնն է, հիմնականում Listem, Hypost կայքերում։ Արդյոք իրականում ռուսներն են քարտային գողությամբ զբաղվում, հստակ պարզել հնարավոր չէ։ Օգտագործվում են ռուսական, լատվիական, ուկրաինական հեռախոսահամարներ, դրանք անանուն SIM քարտեր են։ Շատ հնարավոր է, որ այդ խաբեպաները կարող նույնիսկ հայաստանցիներ լինել, բայց օգտվել են այդպիսի արտասահմանյան SIM քարտերից, որպիսի հնարավոր չլինի իրենց բռնել։ Այդ հարթակում, եթե իրենք իսկապես փորձված հանցագործներ, իրենք կարող են օգտագործել VPN-ներ, Tor-եր, այնպես որ նույնիսկ, չեմ, ենթադրենք այս դեպքում Listem-ով է կատարվել խաբեությունը, Listem-ը նույնիսկ եթե փորձի դուրս հանել լոգերը, թե որտեղից են այդ մարդիկ մտել, հա, հարթակ եւ գրել, դա առանձնապես չի օգնել։ Վարկենական հասկացա։ Խայծը կուլ տալուց հետո ոչինչ հետ բերել հնարավոր չէ։ Ոստիկանությունում դեռ ոչինչ չկարողացան ասել, ես պատմեցի եղելությունը, միայն հասկացա, որ միակը չեմ, առաջինը չեմ, այս փուլում շատ-շատերին են, շատ-շատերն են այս խարդախության զոհը դառնում։ Հասկացա, որ գործին դե ընթաց կտրվի, բայց ամեն դեպքում իրենք էլ են հասկանում, որ քանի որ գործ ունենք ոչ հայաստանի քաղաքացիների հետ, որևէ կերպ վերահսկել, թե կոնկրետ ուր է գնացել այդ գումարը, եթե ճիշտ հասկացա, հնարավոր չէ։ Ես իրական հույսը չէի տնի բացահայտման վրա, ավելի շատ հույսը կտնեի նրա վրա, որպեսզի մարդիկ մի քիչ տրամաբանեն, զգուշանան ու հասկանան, որ այս խաբեությունների համաճարակը քանի կա, պետք է կրկնակի եռակի զգուշ լինել օնլայն գործարքներից։ Ոստիկանությունից հայտնում են, խարդախության նոր մեխանիզմից տուժած քաղաքացիների թիվը ավելանում է օր-օրի։ Միայն վերջին 1 շաբաթվա ընթացքում արձանագրվել է նման մի քանի տասնյակ դեպք։ Համացանցը նույն փողոցն է, անծանոթներին քարտային ու անձնական տվյալներ չի կարելի փոխանցել։ Հրաժարվեք անցնել անհասկանալի հղումով ու մի տրամադրեք բանկային տվյալներ։ Էսթեր Մեսրոպյան, Սիմիկ Մայիլյան, Էպիկենտրոն։